Հետաքրքիր տարի է մեկնարկել։ Մերձավոր Արևելքում մենք բախվել ենք նոր ճգնաժամային փուլի, թե նախորդի շարունակություն։ Մերձավոր Արևելքում, ճիշտն ասած, վերջին 50 տարիները լուրջ ճգնաժամային տարիներ էին, նամանավանդ այն ժամանակ, երբ բռնկվեց Իսրայելա-Պաղեստինյան հակամարտությունը, եւ այս տեսանկյունից կարող ենք ասել, որ Մերձավոր Արևելքը աշխարհի ամենատաք կետերից մեկն է, եթե ոչ ամենատաքը։ Այստեղ հակադրվում են Արևելքն ու Արևմուտքը լրջագույնս, Արևմուտքը իդեմս Իսրայելի, Թուրքիայի, ԱՄՆ-ի, Արևելքը իդեմս Ռուսաստանի, Իրանի, ինչու ոչ նաև Չինաստանի։ Այս ամենի զուգընթաց մենք տեսնում ենք, որ պատերազմները չեն դադարում, լրջագույն մարտահրավերներ են հատկապես խաղաղ բնակչության համար, բայց եւ այնպես կարող ենք ասել, որ հաջողության անիվը Արևմուտքի կողմն է։ Դերևս Իսրայելը Գազայում լուրջ հաջողություններ է գրանցում, նորանոր բարձունքներ է գրավում, Սիրիան արդեն թուրքական եւ հրեական միացյալ բանակները գրավեցին, եւ այս տեսանկյունից կարող ենք նշել, որ Արևմուտքը իսկապես հաջողություններ է գրանցում Եմենում հութիների դեմ, արևմտյան հատուկ ուժերը, հատուկ ծառայությունները լուրջ պայքար են մղում։ Սիրիայում ներկայումս բավական լարված է իրավիճակը, հատկապես Հալեպում, երբ թուրքական եւ հրեական հատուկ ծառայությունների, զորքերի օգնությամբ ներկայիս սիրիական ղեկավարությունը եկավ իշխանության, նա կոչ արեց, որ տեղի քրդերը, ինչպես նաև ծայրամասային այլ ազգություններ պետք է միավորվեն Սիրիայի ներկայիս սահմանների մեջ։ Ընդ որում քրդական Աշրաֆիա բնակավայրը եւ Ռոժավա բնակավայրը, որոնք նավթով հարուստ բնակավայրեր են, քրդերը ցանկանում են, որպեսզի այնտեղ ինքնավարություն հաստատվի։ Այն ժամանակ, երբ դեռևս Բաշար Թուրքիան դեմ է։ Իհարկե, որին ոչ միայն Թուրքիան է դեմ, այլև Իսրայելն է դեմ, քանի որ Իսրայելը նույնպես խնդիր ունի այնտեղի քրդերի հետ, քանի որ ըստ իսրայելական մամուլում շրջանառվող լուրերի քրդերը հենց Ռուսաստանի եւ Իրանի կողմից կարևոր հանգամանք է։ Սիրիայում Թուրքիան եւ Իսրայելը հակասություն չունեն։ Սիրիայում կարելի է ասել, այստեղին նրանց միավորվում է արևմտյան հակվածությունը, Թուրքիան հանդիսանում է Հյուսատլանտյան դաշինքի անդամ, Իսրայելը նույնպես հանդիսանում է արևմուտքի անդամ եւ չնայած ով է հովանավորը Սիրիայի ըստ։ Սիրիայի արևմուտքը Իսրայելը, Թուրքիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները Սիրիայի ներկայիս ղեկավարության հովանավորներն են եւ հենց նրանք են շահագրգռված, որպեսզի Սիրիայի նավթով եւ գազով հարուստ շրջանները, որտեղ հիմնականում քրդեր են բնակվում, առավելագույնս կարճ ժամկետներում միավորվի ընդհանուր սիրիական պետության մեջ։ Այս նախորդ տարվա մարտին տեղի ունեցավ համաձայնագիր կնքվեց, ըստ որի քրդերը համաձայնվեցին, որպեսզի տարածքը միավորվի Սիրիային, սակայն այդ համաձայնագիրը մինչ օրս կյանքի չի կոչվել։ Խոսել են Էրդողանն ու Թրամփը։ Իհարկե այս հարցերն է եղել, ենթադրում եմ, նրանց հեռախոսազրույցի առանցքում, այդ թվում նաև Վենեսուելան։ Միանգամից ուզում եմ հարցնել, Վենեսուելան ունի որոշակի ազդակ այս մթնոլորտի վրա։ Իհարկե պայքարը հիմնականում ընդհանուր է, արևելք-արևմուտք հակադրությունը ընդհանուր է աշխարհի տարբեր կետերում, մենք տեսնում ենք արևելք-արևմուտք հակադրություն, նույնիսկ Ղարաբաղյան պատերազմը արևելք-արևմուտք հակադրության արդյունքն էր։ Արևմուտքը իդեմս Ադրբեջանի փաստացի հովանավորում էր Ադրբեջանին, քանի որ թե Իսրայելը լուրջ հարաբերություններ ունի Ադրբեջանի հետ, թե ԱՄՆ-ն նույնպես լավ հարաբերություններ ունի Ադրբեջանի հետ եւ այս առումով Ղարաբաղյան հարցը նույնպես տեղավորվում է արևելք-արևմուտք հակադրության մեջ։ Վենեսուելան կարելի ասել իշխանությունները բավական սերտ հարաբերություններ ունեին ռուսների եւ Իրանի հետ, սակայն կարող ենք ասել, որ Վենեսուելայի անկումը արևելքի համար բավական լուրջ կորուստ է, քանի որ Վենեսուելան նավթով գազով հարուստ պետություն է եւ կարելի ասել նավթային ընկերություններն արդեն անցնում են արևմուտքի
արևմուտքի հովանավորության տակ եւս մեկ կետ արևելքի համար անկում ապրեց հոգուտ արևմուտքի, սա է Վենեսուելայի։ Նկատել եք Էրդողանը ինքը լռում է Վենեսուելայի դեպքերի առնչությամբ, ընդդիմությունն է քննադատում Թրամփին։ Ընդդիմությունը Թուրքիայի ընդդիմությունը լիարժեք արևմտամետ ընդդիմություն է, որը բավական ժողովրդական հանրապետական կուսակցությունը բավական լավ հարաբերություններ ունի Ամերիկայի դեմոկրատական կուսակցության հետ, Ամերիկայի ընդդիմության։ Ոչ այս վարչակազմի։ Այո, եւ կարելի ասել, որ նրանց քննադատությունը տեղավորվում է հենց այս տիրույթում։ Էրդողանը բավական լավ հարաբերություններ ունի ինչպես Թրամփի, այնպես էլ ռուսական կողմի հետ, Չինաստանի կողմի հետ, չմոռանանք, որ Էրդողանը հայտ է ներկայացրել միանալու Շանհայյան տնտեսական կազմակերպությանը, որտեղ ռուսներն ու չինացիներն են գերակշռում, եւ Էրդողանը ցանկանում է այս առումով հավասարակշռած պայել Թուրքիայի քաղաքականությունը, այսպես եւ-ի քաղաքականություն իրականացնել։ Դա իհարկե արևմուտքում չի ընկալվում, քննադատներ են արձագանքում Էրդողանի նման հավակնություններին, տեսեք զենքի վաճառքի արդեն արգելքի հայտ եկավ, որ ԱՄՆ-ն չէր ուզում F-35 կործանիչները վաճառել Թուրքիային, քանի որ Թուրքիան Ռուսաստանից գնել էր S-400 հակաօդային միջոցներ եւ որոնք Վենեսուելայում չկարողացան օգնել Մադուրոյին։ Իհարկե, կարելի ասել ամբողջ արևելքը լռեց, երբ ամերիկյան զորքերը մտան Վենեսուելա, որևէ դիմադրություն չեղավ։ Դա շատ նման էր Սադամ Հուսեյնի սցենարին, երբ ամերիկյան զորքերը մտան Իրաք, այստեղ ռուսներն ու չինացիները էլի չկարողացան ոչինչ անել, երբ որ արևմտյան զորքերը մտան Լիբիա, Կադաֆին անկում ապրեց, կրկին արևելքը չկարողացավ այդ ամենի դեմն առնել, եւ այժմ էլ Վենեսուելան է։ Սիրիան նույնպես տեղավորվում է այս տրամաբանության մեջ, քանի որ երբ թուրքական եւ հրեական զորքերը մտան Սիրիա, տեղի ռուսական համեմիմ ռազմակայանը ոչինչ չկարողացավ անել նրանց։ Այսինքն Իրանում անկայունությունը եւ Սիրիայում բռնկվելը փոխհամարժեք կամ միաժամանակյա process։ Իհարկե, Իրանում ներկայումս ցույցեր են, հա, շատ ցուցարներ վանկարկում են մահ Խամենեին եւ նույնիսկ իհայտ եկան լուրեր եւ իշխանությունը փորձում է կանոնագրքի, հա, իսլամական կանոնագրքի մեջ որոշակի դրույթներ փոխելով զիջումների գնալ ցուցարարների հետ։ Իրանում այստեղ խնդիրը Իսրայել-Իրան հակամարտությունն է եւ Բենյամին Նեթանյահուն մի անգամ չէ որ նշել է իրենք հասնելու են նրան, որ Իրանում հեղափոխության պահապանների հեղափոխությունը, իսլամական հեղափոխությունը եւ հեղափոխության պահապանների կորպուսը անկում ապրեն։ Հիմա այս ամենը մուշախ մեր հարևանությամբ է տեղի ունենում։ Մեզ համար արտաքին վեկտորում ինչ է ընթերցում։ Այո, տեղի ունենում Հայաստանի հարևանությամբ են զարգանում իրադարձությունները, Հայաստանը գնում է դեպի հարաբերությունների կարգավորում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Սա կարծում եմ բավական լուրջ ազդակ է, քանի որ ներկայիս պայմաններում թշնամի շարունակել թշնամանալ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հայկական կողմին ընդհանրապես ձեռնտու չէ։ Քանի որ ինչպես Թուրքիան եւ Ադրբեջանը ճիշտ է, փաստացի այդ առումով առանձնապես արտահայտություններ չեն հնչում, սակայն պատերազմի են պատրաստվում։ Թուրքական եւ ադրբեջանական բանակը օրեցօր նոր զինատեսակներ են ձեռք բերում, նոր համալրումներ են կատարում, նոր զորավարժություններ են կատարում։ Իհարկե այդ ամենը ուղղված է գլխավորապես Ռուսաստանի Իրանի դեմ։ Իսկ Հայաստանն էլ այս պարագայում դիտվում է որպես Ռուսաստանի դաշնակից պետություն, հետևաբար սա նաև Հայաստանի դեմ է։ Եվ այս առումով կարծում եմ տեղին կլինի, որպեսզի Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունները բարելավելու քայլեր ձեռնարկվեն։